Ապրիլի 8-ին նախաքաղաքի շրջանային ժողովում հերթական նիստներ, որի օրակարգում 3 հարց կար։ Պատգամավորներն ընդունեցին քննարկման դրված բոլոր հարցերը։ Առաջին հարցը վերաբերում էր 2021 թվականի բյուջեի որոշ փոփոխություններին։ Ճապոնիայի դեսպանատուն աղբատար մեքենա գնելու համար քաղաքապետարանին է տվել 56,000 ԱՄՆ դոլար, քաղաքապետարանի համաֆինանսավորման ճապը 103,901 լարի է։ Քաղաքապետարանը նաև 42,000 լարի է հատկացրել այս մեքենայի խոշոր տարաներ գնելու համար, 24,000 լարի հատկացված է աղբատար մեքենաների նորոգման համար։ Պատգամավորները քննարկեցին և ընդունեցին կառավարության կողմից դպրոցականների և ուսուցիչների տեղափոխման համար հատկացված ծախսը, ինչպես նաև Սակրապուլո և քաղաքապետարանի համար որակավորված էլեկտրոնային նամականիշ գնելու և քաղաքապետարանի համար նոր պոմպ գնելու գումարները։ Նիստի օրակարգում երկրորդ հարցը քաղաքապետարանի դրույթների մեջ փոփոխությունների հաստատումներ հարցը վերաբերում էր անցյալ տարի բացված նոր բաժանմունքին, ընտանիքի և երեխաների սոցիալական պաշտպանությունը։ Նման ստորաբաժանումները համաձայն կառավարության որոշման բոլոր քաղաքապետարաններում բացվել են 2020 թվականի հունվարից։ Ախալքալակի բաժանմունքն այս պահին ունի 2 աշխատակից մասնագետ և հոգեբան, նրանց պարտականությունները ներառում էին ընտանեկան բռնության վերաբերյալ տեղեկատվություն ստանալու դեպքում պատասխանելը սոցիալապես անապահով մարդկանց օգնելը, հիվանդներին օգնելը և համապատասխան կազմակերպությունների հետ կապ հաստատելը։ Պատգամավորներն այսօր հաստատեցին այս գերատեսչության գործունեության վերաբերյալ կանոնակարգում կատարված փոփոխությունները, արդյունքում աշխատակիցներն իրենք պետք է փնտրեն շահառուներ, այլ ոչ թե սպասեն, որ ինչ-որ մեկը տեղեկատվություն տրամադրի։ 2021 թվականի հունվարի 1-ի դրությամբ սոցիալական պաշտպանության օրենքի մեջ մեծվել է համապատասխան փոփոխություններ։ Նիստում քննարկվող երրորդ հարցը վերաբերում էր նաև կանոնակարգում փոփոխություններին։ Փոփոխությունները վերաբերում էին նախորդ հանդիպմանը մարտի 25-ին ընդունված դրույթին ճանապարհային երթևեկության խախտումների արդյունքում իրավախախտումների մուտքերը փոխանցելու մասին։ Ախալքալակի պաշտոնական կայքում, որն է 3w.ախալքալակի.gov, կգտնվի նոր սյունակ, որում կհրապարակվեն այն վարորդների մեքենաների պետհամարիչները, որոնց հեռախոսազանգով կամ փոստով չեն տեղեկացրել, որոնք տեսախցիկներն արձանագրել են իրավախախտումների ընթացքում։ Պատգամավորներն այսօր չեղյալ հայտարարեցին 5 կանոնակարգը և ընդունեցին նոր կանոնակարգը, քանի որ նոր դիմումի ստեղծումը, ինչպես ասացին քաղաքապետարանի ներկայացուցիչները, պահանջում է ժամանակ և ֆինանսական ծախսեր, որոնք քաղաքապետարանը առայժմ չունի։